Հայաստանի շուրջ այսօր ստեղծվել է մի իրավիճակ տարածաշրջանային, որտեղ մեր առաջնահերթությունը մեր անվտանգությունն է, եւ երբ արտաքին միջազգային գործընկերների հետ Հայաստանի ներկայացուցիչները հանդիպումներ են ունենում, բնականաբար այդ հանդիպումների ժամանակ առաջնահերթություն հանդիսանում է տարածաշրջանային խաղաղության հարցերը եւ ոչ թե ցեղասպանության ճանաչման հարցերը։ Այսօր փաստացի Հայաստանը բավականին մեծ սպառնալիքների առաջ է կանգնած եւ առաջին հերթին մենք պետք է փորձենք չեզոքացնել այդ սպառնալիքները, նոր մտածենք այլ հարցերի մասին։ Արարատ Միրզոյանի հայտարարությունը ամբողջությամբ սրա մասին էր։ Չեմ կարծում, թե երևելի հակասական ինչ որ հայտարարություն էր, եւ ես կարծում եմ, որ մեր հանրության գերակշիռ մեծամասնությունը կողմ է այս հայտարարությանը, որովհետեւ մեր հանրությունը հստակ գիտակցում է, որ մեր առաջնային խնդիրը մեր անվտանգությունն է, հետո նոր մնացած հարցերը։ Ցեղասպանության ճանաչման հարցը բնականաբար այդ թվում նաև մեր արտաքին գերատեսչությունը զբաղվում է նաև այդ խնդրով, բայց դա մեր առաջնահերթությունը չէ, մեր առաջնահերթությունը տարածաշրջանային խաղաղությունն է եւ Հայաստանի շուրջ ստեղծված սպառնալիքները չեզոքացնելն է։